Բան Գյորգյան ներողություն խնդրում 2020 թվականին աղմակարույց միջադեպ գրանցվեց Պաշտպանության բանակի զորամասերից մեկում, որը այսպես հասարակության կողմից վերագրվեց էլիտար զորամաս։ Զորամասում զինվորների միջև վիճաբանություն էր եղել, ինչի արդյունքում զինվորներից մեկը Վարամ Ավագյանը ինքնասպանության է գնացել։ Այս գործով բոլորին հայտնի է, որ կալանավորվել է ազգային ժողովի նախկին պատգամավոր Արաքել Մովսիսյանի որդին Դավիթ Մովսիսյան, որը ըստ էության միջադեպի այսպես կիզակետում է եղել եւ զորամասի լավ տաղաններով նեղացրել են զինվորներին, արդյունքում զինվորը ինքնասպանության է գնացել։ Դա ընդհանուր պատկեր է, ինչը որ մենք ունենք ներկա պահին։ Բայց ըստ էության դատելով իրավիճակից նաև նկատեցին, որ հարազատները եկան հասան զինվորի դիակը բերեցին, հասցրեցին, որոշել էին բերել Երևան, բայց Պաշտպանության նախարարի հորդորով կանգ առան եւ պահանջում էին, որ պետք է դրանք սպանության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակներում ազատազրկման դատապարտեն, ընդ որում ցմահ ազատազրկման։ Մենք ունենք իրավիճակ, որ ըստ էության քրեական գործը հարուցվել է ոչ թե սպանության հատկանիշներով, այլ ինքնասպանության հասցնելու, ընդ որում այսպես հոդվածի տարբերակներն փոխեցին, հնարավորինս իրենց ծնողներին, զինվորի ծնողներին հանգստացնելու առումով։ Հիմա փորձենք հասկանալ, թե Դավիթ Մովսիսյանը ինչ է պատմել եւ կոնկրետ ինչ վիճաբանություն ունեցել Վարամ Ավագյանի հետ, բուն վիճաբանության մասին։ Շնորհակալ եմ, նախ փորձեմ սկզբից գալ, թե ինչի համար նախ կապվեց Դավիթ Մովսիսյանի անվան հետ, հետո ձեր խոսքի մեջ էլ ասացիք, որ հասարակության շրջանում կա վարկած կամ արդեն ձևավորված կարծիք, որ էլիտար զորամասի մասին է խոսքը։ Ես չգիտեմ, թե զորամասում այն հրապարակումներում տեղ գտած այդ բովանդակություններում անձիկ ոնց են հայտնվել այնտեղ, ում տղան ոնց ինչ Դավիթ Մովսիսյանը այդտեղ հայտնվել է զուտ օրենքի կիրառման արդյունքում, այսինքն ոնց որ սովորական մարդու տղա գնացել է։ Այսինքն պարոն Գյորգյան, եթե հետագա նախաքննական մարմինը կամ իրավապահները սովորաբար նախկին պաշտոնյաների որդին եմ ասում, քննություն են իրականացնում, եթե քննություն իրականացնեն, պարզեն թե Դավիթ Մովսիսյանը ոնց հայտնվեց էլիտար զորամասում, որևէ խնդիր չեք ունենալ դուք։ Որտեղ գիտենք ինչպես ես հասկանում եմ նաև ձեր հարցի բովանդակային մասը, թե ինչի հետ է կապված, ասեմ ավելին, եթե այդ խնդիրը արկա լիներ, արդեն վաղուց իրանք դրա մասին հայտարարած ու դրան հասած կլինեին, որտեվ եթե մենք այս պարագայում գործ ունենք նախաքննական մարմնի դատախազության հետ, ով մի քանի ամիս առաջ կարճված գործը վերացնում է, բերում միացնում են նույն քրեական գործի վարույթում, գիտենք նաև որ կարճվել էր հանցակազմի հիմքով ու մինչ օրս որևէ քննչական գործողություն այդ առումով չի կատարվել այդ քրեական գործով, պետք է ենթադրենք նաև, որ եթե ունենային իրավական հիմք կամ փաստ, որ իրանց թույլ կտար համոզված ելնելու, որ իրականում Դավիթ Մովսիսյանն այդ զորամասում հայտնվել է այլ հանգամանքներով, արդեն իսկ դրան անդրադարձ կատարած կլինեին։ Եթե անդրադարձ չեն կատարել, իրանց համար այդ բարենպաստ պայմանը չեն օգտագործել, ուրեմն ես ձեզ վստահեցնում եմ, որ բացարձակ նման մտավախություն մենք չունենք, որտեղ Դավիթ Մովսիսյանը օրենքի կիրառմամբ է հայտնվել այդ զորամասում։ Այդ էլիտար զորամասի մասում։ Իսկ ինչ վերաբերվում է դեպքի հանգամանքներին, ինչի են սկզբից նախ Դավիթ Մովսիսյանի անունը կապվեց դեպքին, ու հետո էլ ավել այդ աղմուկը բարձրացավ, ու այսօր ունենք ապօրինի կալանավորման մեջ գտնվող Դավիթ Մովսիսյան։ Հրաձգարանում այդտեղից գամ, հետո նախապատմությունը կներկայացնեմ։ Երբ Վարամ Ավագյանը 6 փամփուշտ գրակում է զորքի տարբեր ուղղություններով զորքերի վրա, ու այդտեղ տարբեր զորամիավորումներից ունեցել ենք ստորաբաժանումներ, որը կացուցմունքներով մենք արդեն հիմնավորել ենք այդ հանգամանքը։ Շտաբի պետը հրաման է տալիս, որ փախեք ու պառկեք։ Դավիթ Մովսիսյանը փախնում է մեկ այլ ուղղությամբ, հետո հետ վերադառնալիս հանդիպում է 180 աստիճան այլ ուղղությունից, երբ որ հետ է վերադառնում փախած ժամանակ, հանդիպում է Ստեփանակերտի կենտրոնական զորամասերից մեկի ստորաբաժանումներին, ում վախեցած զինվորներն ասում են, որ հետո էր մեր ուղղությամբ էր կրակում։ Երբ որ հետ է գալի, այդ մի քանի րոպեվա տարբերություն է, դե մինչև փախան, հանդարտվեց, հետ եկան։ Այդտեղ է լինում արդեն Արցախի Պաշտպանության բանակի հրամանատարը, քանի որ զորամասը մոտ է Ստեփանակերտին շուտ էր ասել դեպքի մասին իմանալով, հնարավոր անգամ այդտեղ է եղել։ Չգիտեմ, բայց արդեն իսկ դեպքի վայրում հարց է տալիս Դավիթի հրամանատարին, գնդի հրամանատարին, թե որ ուղղությամբ է կրակել մահացած զինվորը, թեքվում է Դավիթ Մովսիսյանը։ Հենց նույն պահին մի քանի րոպե բանակի հրամանատարը եղել է այդտեղ։ Այո, մի քանի րոպեվա տարբերությամբ։ Հարց է տալիս Դավիթ Մովսիսյանին, արդեն իրենց գնդի հրամանատարը, թե Դավիթ դու որ ուղղությամբ ես փախնում, Դավիթը ցույց է տալիս այս ուղղությամբ։ Ասում է Շմայսի տղեն իր ուղղությամբ է կրակել։ Այ կապը թե որտեղից եկավ, հա։ Ի հակառակ նրա, որ 6 փամփուշտ էր կրակել, 6-ն էլ տարբեր ուղղություններով։ Մենք անգամ ունենք տվյալներ այս պահին, որ 6 փամփուշտներից մեկը Վարամ Ավագյանը կրակել էր այդտեղ հրաձգարանում կա
դիտակետ, դիտաշտարակ, որտեղից որ զինվորը զենքը ստացած հետևում է կարգու կանոնին, հա, իր նպատակը հենց այդ է, այդտեղ գտնվելու։ Ունենք նաև տվյալ, որ մեկ փամփուշտը կրակել այդ դիտակետի ուղղությամբ գնդակը մխրճված է եղել երկաթի արանքում, երբ որ հայտնաբերել են քննիչը դեպքի վարիզնությամբ լրացուցիչ վերցրել է գնդակը, ներկայացրել են համապատասխան փորձաքննությամբ, որպեսզի որոշեն թե ում ինքնաձիգից էր արձակված, բայց քանի որ զինվորը մահացած է եղել, երբ որ պաշտպանության այո, արդեն զինվորը մահացած է եղել, փորձել են դեպքի հանգամանքները վերականգնեն, Զորամասի հրամանատարը սլակներն ամբողջությամբ ուղղել է Դավիթ Մովսիսյանի ուղղությամբ, չնայած նրան ունենք նախապատմությունը դրա Դավիթ Մովսիսյանը արդեն իսկ հայտարարել է, մենք էլ բազմիցս դրա մասին խոսել ենք, Դավիթ Մովսիսյանի այդ կարճ ծառայության ընթացքում անընդհատ հորդորել է, որ հերդ ինչի չի գալի մեծ ծանոթանա, հորդ ասա թող գա ծանոթանա։ Մենք եղած զինվորն է ասել Դավիթ Մովսիսյանը։ Չէ, Զորամասի հրամանատարը։ Մենք չգիտենք, թե ծանոթանալու միտումը որն էր, ինչի համար էր այդքան հակված, որ գա իր հետ ծանոթանալու, բացարձակ չենք պատկերացնում։ Ունենք նաև թեթև կոնֆլիկտ, երբ Զորամասի հրամանատարն իրեն իրավունք է վերապահել զինվորին արայով դիմելու Դավիթ Մովսիսյանին անձինս, Դավիթ Մովսիսյանն ուղղակի լինելով զինվորի հոգեբանություն ունեցող, շիտակ հայ զինվորի հոգեբանություն ունեցող տղա ընդամենը փորձել է կարգի հրավիրել հրամանատարին, որ առաջ եմ, ազգանուն եմ ու զինվոր եմ։ Իմ կարծիքով ամեն հայ զինվոր պետք է օժտված լինի կամային այդ հատկանիշներով, որ մենք ունենանք ամուր բանանք, որ մենք ունենանք հակառակորդին դիմադրություն ցույց տալու կամային հատկանիշներով օժտված բանակ, այլ ոչ թե ստրուկի հոգեբանությամբ ենթակա տղեր կա, տղեն պիտի տղա լինի ու փորձի հիշեցնի, որ ինքը սուբյեկտ է ու եկել է հանուն մի բանի ծառայելու, հանուն ազգի, ունենալով նաև չծառայելու լայն հնարավորություն, որտեղ գտնվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հերը շատ լավ գիտակցելով, որ այս իրավիճակում հետ տղեն գալու է գնա ծառայության, հա, սենց տենենց գնալու էր, կարար չգալու չգնար ծառայության։ Ունի նաև ողնաշարի կիֆոզ հիվանդություն, որ ընդամենը 4 աստիճանով է տարբերությունը պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու հիմք նախապատրաստելու համար։ Իր մոտ 64 աստիճան է, 68 աստիճանով ազատվում է զինվորական ծառայությունից։ Այդքանով հանդերձ գնացել է ծառայության, ծառայել է շիտակ։ Հիմա անցնենք դեպքի հանգամանքներին։ Ինչ վիճաբանություն ունեցել Դավիթ Մովսիսյանը կոնկրետ Վահրամ Ավագյանը։ Մոտ 2 ժամ առաջ հրաձգարանում կատարված ինքնասպանությունից, երբ գտնվել են դեռևս Զորամասում, ստացել են ինքնաձիգեր ու պատրաստվել են մեկնելու հրաձգարան։ Նստած են եղել ծխարանում, այդտեղ տեղն է, որտեղ զենքը ստանալուց հետո սպասում են մինչև հրանգը կստանան, որ մեքենաներով տեղափոխվեն հրաձգարան։ Դավիթ Մովսիսյանը ասում է, լսեցի, որ մեկը կողքից ասեց, Վահրամ, զենքիդ փողը ուղի մարդու վրայից։ Ասում եմ, ես չպատկերացրի, որ անգամ ին վրա էր ուղղված։ Երբ որ թեքվա, ասում եմ, տեսա, որ Վահրամ Ավագյանի զենքը ոտքին դրված, փողը դեպի ինձ էր ուղղված։ Լրիվ պատահական ուղղակի զենքի հետ անփույթ վարվելաձև։ Մենք այլ բան չենք էլ տեսնում այդտեղ։ Ասում եմ, խնդրեցի, ասի Վահրամ, զենքիդ փողը ուղի վրայից։ Ասում, բա ես իմ զենքը չեմ ուղղում, ինչ կուզեմ կանեմ։ Ես նաև ուզում եմ, որ զինվորի Վահրամ Ավագյանի կամային հատկանիշների վրա այստեղ եւս ուշադրություն դարձնենք ու ամեն հանգամանքի, ամեն բառի, որ հետագայում դառնալու է դատահոգեբանական ու դատահոգեբուժական համալիր փորձաքննության համար հետազոտման օբյեկտ։ Մենք ունենք զինվոր, ով սկսեց հակադրվել ու սկսեց իր առավելությունը ցույց տալ Դավիթ Մովսիսյանին։ Դավիթ Մովսիսյանի պահանջը ընդհանրեն օրինական պահանջ էր, որտեղ զենքի հետ վարվելաձևի կանոններ կան, որտեղ զենքի փողը անձի վրա ուղղելը արդեն իսկ մեծագույն խախտում է։ Նորից է հորդորում, որ զենքիդ փողը ուղղի։ Նորից ասում է, ես իմ զենքը ինչ կուզեմ կանեմ։ Դավիթ Մովսիսյանը ձեռքով հրում է զենքի փողը, որ իր վրայից իր ուղղությունից դուրս գա։ Վահրամ Ավագյանն ասում է, որ խնդրեմ դուրս գանք զրուցելու, ասեմ տեսնեմ ինչի համար է զենքիդ փողն իմ ուղղությամբ ուղղում։ Քայլում են դեպի իրենց զորամիավորման կողքը ու այս ինչ պատմում են, դրա մասին ցուցմունք է տալիս ոչ միայն Դավիթ Մովսիսյանը, այլ ներկա գտնվող բոլորը նույնաբովանդակ ցուցմունք են տալիս։ Ու տարբերությունն էլ կասեմ ցուցմունքների, որը իբրև հիմք դարձավ Դավիթ Մովսիսյանին կալանավորելու համար։ Երբ գնում են զորամիավորման կողքը, Դավիթ Մովսիսյանն ասում է, քեզ որ ասում եմ զենքի փողը ուղի, ինչ ես հակադրվում, վատ բան եմ ասում։ Բա վախենում ես։ Վահրամ Ավագյանը հարց է տալի Դավիթ Մովսիսյանին։ Դավիթը պատասխանում, ասենք թե վախենում եմ։ Ասում է, ասենք չէ, ասա վախենում եմ, ես էլ իմանամ։ Այսինքն հոգեբանորեն էլի փորձ առավելության հասնելու։ Խոսքը գնում է այն զինվորի մասին, ում իբրև թե Դավիթ Մովսիսյանն իր արարքով կարող հասցնել ինքնասպանության։ Տեսեք տարբերությունը, հա, երբ մենք նայում ենք բոլորի ցուցմունքներում, այս նույն հանգամանքը կա։ Ունենք նաև ցուցմունքներ, որտեղ ասում է, որ ունենք երկտեղ հայոյանքներ միմյանց։ Բայց հայոյանքի մասին խոսք չկա, եղել է ուղղակի բանավեճ, ընդհանրապես վիճաբանություն։
Հետո փողի հետ կապված։ Զենքի փողը իր վրա ուղղելու հետ կապված այլ խոսակցություն չենք ունենում։ Բացարձակ չունենք անգամ այդպիսի տվյալ։ Մեկ ցուցմունք, մեկ բառ չկա, որ ավել բան նրա մեջ կվկայի։ Ունենք Դավիթ Մովսիսյանի կողմից Վարամ Ավագյանին հորդոր խնդրանք հնչեցված օրինականության սահմաններում իր անվտանգությունից ելնելով զենքի փողը ուղղել այլ ուղղությամբ։ Այդտեղ հետաքրքիր շարունակություն ունենք, ուրեմն Դավիթ Մովսիսյանին ձերբակալեցին, երբ պաշտպանության նախարարը այդ հարազատներին Վարամ Ավագյանին հանգստացնելու համար ասեց, չունենք որևէ ապացույց, որ սպանություն չի, ու ձեր կողմից ճանաչված Սահարակել Մովսիսյանի որդին ձերբակալված է։ Ձերբակալվեց դրանից հետո, հետաքրքիր ինչ էր, երբ ունենք ձերբակալումը, մինչև ձերբակալումը չունենք որևէ ցուցմունք, որտեղ բացի վիճաբանությունից մեկ տող ավել բան կար գրված։ Ձերբակալությունից հետո ունեցանք երկու ցուցմունք, որ նկարագրում են բառացի այն ամեն ինչ տեղի էր ունեցել, բացառապես երկու բառի, որ այդ վիճաբանության ընթացքում, երբ որ Վարամ Ավագյանը հայանքով դիմեց, Դավիթ Մովսիսյանը մեկ ապտակ է հասցրել Վարամ Ավագյանին։ Այս մեկ ապտակն ունենք որպես տարբերություն։ Այդ այն զինվորների կողմից տրվեց ցուցմունք, որոնք մինչև այդ արդեն իսկ հարցաքննվել էին բովանդակալի, շատ երկար ու որևէ ապտակի մասին խոսք չկար։ Հետագայում ավելացավ ապտակը ու քննիչը հարցադրում է անում զինվորին, թե ինչի համար Սպարտակ Ավետիսյանին, ով համոզված է այդ գործարքի արդյունքում ցուցմունք տալու դիմաց նույն մեղադրանքի շրջանակներում այսօր ազատության մեջ է։ Շարունակում է զինվորական ծառայությունը, դիմացը ստանալով նախաքննական մարմինը ցուցմունքի այդ երկու բառը իրենք ենթադրել են, որ այդ երկու բառը այն հոդվածով, որով մեղադրանք են առաջադրել, ապահովում է դրա հանցակազմի օբյեկտիվ կողմի տարը, այսինքն արարքը իբրև, բայց հաշվի չեն արել, որ այդ հոդվածով մեղադրանք առաջադրելու համար որպես նյութական նորմ իրենք պետք է ունենային արանքի ու հետևանքի միջև պատճառը հետևանքային կապ, որ արարքն էր պատճառը Դավիթ Վարամ Ավագյանի ինքնասպանության։ Առանց այս հաշվի առնելու կորզեցին, ճակերտավոր է, կորզեցին, որտեվ համարում եմ այդպես, որ չկար պատճառաբանություն նախկինում դրան չանդրադառնալու, ու մեկ էլ պատճառաբանություն չավելացավ այդ երկու բառը։ Հարց է տալիս քննիչը Ստեփան Ավետիսյանին, թե ինչով էր պայմանավորված, որ դուք ձեր նախկին ցուցմունքում չեք նշել այդ հանգամանքը։ Ստեփանը պատասխանում է, որ հոգնած եմ եղել։ Հետաքրքիր փորձեցի պարզել, թե հայ զինվորը երբ կարող հոգնած համարվի։ Բացեցի նախորդ ցուցմունքը տվել էր դրա հաջորդ օրը ժամը 12:30, ցերեկվա ժամ։ Երբ որ հոգնելու համար ամենայն դեպս որևէ փաստական տվյալ օբյեկտիվ իրականության մեջ գոյություն ունեցող մենք չունենք, այսինքն քննիչը համարել էր հոգնած լինելը որպես պատճառաբանություն, այդ կարևոր հանգամանքը չնշելուն, ու երկու ցուցմունք ունենալով իր ձեռքի տակ արժանահավատությունը տվել էր այն ցուցմունքին, որը իր համար բարեհաճ էր, որն իր համար իբրև թե կապահովեր հանցակազմի գոյությունը տվյալ հոդվածով։ Ասում եմ պարոն Գևորգյան, որ Դավիթ Մովսիսյանի հետ այդ օրը գտնվող դեպքի վայրում գտնվող տղաները ըստ էության նախաքննական մարմին ցանկալի ցուցմունք են տվել, արդյունքում դրա փոխարեն ազատության մեջ են հայտնվել եւ այսօր շարունակում են այս ծառայությունը, այդ պատկերն ունենք։ Միանշանակ ես դրանում համոզված եմ, որտեվ եթե ունենք 4 զինծառայող, ովքեր այնքանիսն են կանանալ։ 3-ը, այդ եմ ասում։ Եթե ունենք 4 զինծառայող, որոնք բոլորը նույն հոդվածով մեղադրվում են, ենթադրաբար, եթե վերցնել էին ցուցմունքներ, որ 4-ն էլ համարվում էին հեղինակավոր զինվորներ, այդ ոնց պատահեց, որ 3-ը գտնվում են կալանավայրում, մեկը իբրև թե այդ կալանքի հիմքը չկա, որ կարող է խոչընդոտել նախաքննությանը ազդելով վկաների վրա, գտնվում է ազատության մեջ, կարծեմ խափանան միջոց ընտրած է հրամանատարի հսկողությանը հանձնել ու շարունակում է իր ծառայությունը։ Ինչ է անում պաշտպանական կողմը հրամանատարի, որ հայրիկդ ինչու չի գալի ինձ տեսնելու եւ այլն այս մասով կոնկրետ։ Այսինքն ըստ էության կողմերի հրահրողը նաեւ ոչ ավել ոչ պակաս եղել է Զորամասի հրամանատար։ Ուղղությունը կոնկրետ դեպի այդ ուղղությամբ տանելը սկսվել է Զորամասի հրամանատարի արտահայտությունից։ Պաշտպանական կողմը բացի հայտարարություններ անելուց, որը պետք է դառնա նախաքննության մարմնի համար, նաև ես երկրորդ, երրորդ անգամ արդեն լրատվամիջոցներով այդ մասին հայտարարում եմ, ու հետաքրքիր է, որ մինչ օրս ինքը որպես նաև կարա դիտվի հաղորդում, կամ չգիտեմ, եթե չեն մտածում, որ մեջը դրա մեջ կա քրեավական տար, լավ զուտ թեկուս քննության նյութ սարքելու համար, որպեսզի հարց տան հրամանատարին, թե ինչով է պայմանավորված եղել Դավիթ Մովսիսյանին բարբերաբար հնչեցրածը կոչը, թե ինչի երեք չի գալի ծանոթանա։ Մինչ օրս ամենայն դեպս մեզ դրան որպես հետևանք որևէ բան մենք ականատես չենք։ Զորամասի հրամանատարը շարունակում է իր գործը։ Իմ տեղեկությունով շարունակում է իր ծառայությունը, նույն Զորամասում, նույն հրամանատարի պաշտոնում։
Տեսեք, հետաքրքիր նաև դեպք այդ նախապատմություն ունի Վարամ Ավագյանը իր այդ մի քանի ամսած առայությունով ես երբ այդ մասին հայտարարում եմ շատ ծանր է տանում Վարամ Ավագյանի ազգականներից կարծեմ եղբայրը հանդես գալիս ու իբրև թե ինձ օրդորում է որ եղբոր մասին միայն ճշմարտությունն ասեմ իսկ ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ այն ինչ ունենք եղբոր մասին արտացոլված ցուցմունքներում բառացի խոսում եմ ցուցմունքներով կոնկրետ փաստական տվյալ որպես հիմնավորումներով անգամ պատրաստ եմ ցուցմունքը ներկայացնել, որտեղ բովանդակային առումով կներկայացնեմ, քանի որ չներկայացնելու պարտականություն որպես այդպեսին չունեմ նախաքննության գաղտնիք չհրապարակելու ու այս պարագայում իմ համար նախաքննության գաղտնիք գոյություն չունի։ Ես մի քանի անգամ արդեն իսկ հրապարակել եմ այդ։ Դա ունենք Մովսես Զարգարյան, նախ ունենք ցուցմունքներ մի քանի, որտեղ նկարագրում են Վարամ Ավագյանին, որ քիչ շփվող էր, բացարձակ ոչ մեկի հետ չէր շփվում։ Չէր ընկերանում որևէ մեկի հետ, փակ էր ինքը շատ, ինքնամփոփ էր։ Ունենք մեկ հոգի, ով էլի բոլորի ցուցմունքներով, նաև իր ցուցմունքով վկայում այն մասին, որ միակ անձն եղել ով Վարամ Ավագյանը ում հետ շփվել է։ Դա Մովսես Զարգարյանն է։ Մովսես Զարգարյանն իր ցուցմունքով մանրամասը նկարագրում է նախ Վարամ Ավագյանի ինքնամփոփ լինելը, հետո մի պատմություն է պատմում, որ շուրջ 2 ամիս առաջ Վարամ Ավագյանը շատ էր նեղված, երբ հետը խոսեցի, սկսեց արտասվել։ Հարցրեցի արտասվելու պատճառն, ասեց մահացած ազգականից գալիս է իմ հետևից ու ասում է որ քեզ տանելու եմ։ Ասում է շատ մտահոգվեցի, քանի որ այդ տեսարանը շատ հուզիչ էր, ուվալենի, հա ոնց հայերեն, մեկ օրով թույլտվություն են ստանում, որպեսզի գնան Ստեփանակերտ, գնում են Ստեփանակերտի եկեղեցու մոտ ինչ որ խանութ է լինում, որտեղից գնում են փայտյա խաչ, եկեղեցու մորնել են տալի, գցում է իր պարանոցը, ու ասում է դրանից հետո երազների մասին բան չէր պատմում, էլի բայց շարունակում էր ինքնամփոփ լինել, էլի շարունակում էր շատ նեղված լինել։ Հետո ունենք մեկ այլ միջադեպ, երբ Վարամ Ավագյանը հունվարի 3-ին 2020 թվականի մեկնում է արձակուրդ 10-օրյա ժամկետով։ Հունվարի 13-ին երբ հետ է վերադառնում, ըստ Մովսես Զարգարյանի ցուցմունքի, էլ ավելի ինքնամփոփ էր դարձած, ասում է։ Մի քանի օրդորից հետո թե ինչ ա եղել, հետո տես անգամ ինչ ես այսքան շատ նեղված, պատմել է, որ արձակուրդում գտնված ժամանակաշրջանում կռիվ է արել, որի ընթացքում կոտրել է իր աջ ձեռքի ճկուտի հատվածը։ Հետաքրքիր հանգամանքների շարունակություն։ Տեսեք, ինչու՞մ էր կայանում խնդիրը։ Շատ փաստական տվյալներ ունենալով օբյեկտիվ նախաքննական մարմինը կարող էր հետևություն անել, որ Մովսես այդ Վարամ Ավագյանը այդ հոգեվիճակին հասնելու համար ուներ շատ ավելի լուրջ պատճառ։ Նախ իր հոգեվիճակը, երբ պարբերաբար նեղված ա եղել, լացել ա, հաջորդ երբ արձակուրդում գտնված ժամանակահատվածում կռիվ էր արել ու կոտրել էր իր աջ ձեռքի ճկուտը։ Արդյոք վարկած չէր նախաքննական մարմնի համար, որ քաղաքացիական կյանքում 10 օրվա ընթացքում ունեցել է ավելի լրջագույն խնդիր, որ կարար մարդուն հասցներ այդ հոգեվիճակին, որ անձը կարողանար ինքն իրեն վնաս պատճառել։ Պարոն Գեորգյան, շատ կարևոր մի իրավիճակ ունենք, որ հրապարակվեց այդ մասին, որ զինվորը Վարամ Ավագյանը կոնկրետ դուրս է եկել եւ այսպես զենքով ինչ որ մեկին փնտրել է, ըստ էության ինչպես հրամանատարն է ու սլակներն ուղղել դեպի Դավիթ Մովսիսյանը, բայց ինչն է կոնկրետ էլի ինչ է հայտարարել, ասում են վկաները։ Հա, ունենք հայտարարած, ունենք նաեւ փաստացի օբյեկտիվ իրականությունը, որ ցանկացած մարդով վիճակի անալիզ անելու, վերցնելու այդ իրավիճակը փորձելու համար պատկերացնել թե Վարամ Ավագյանի ուղղությունը դեպի որն է շատ հստակ կհասկանա, որ ամենայնտեպս Դավիթ Մովսիսյանը չէր։ Դավիթ Մովսիսյանն իր հետ շարված է եղել նույն շարքում։ Ընդամենը 5-6 մետր հեռավորության վրա։ Վարամ Ավագյանի համար Դավիթ Մովսիսյանին հայտնաբերելը այնքան էլ դժվար չէր։ Վարամ Ավագյանը մարդ է մանեկել, բայց մարդ չէ, մարդկանց։ Սեռական բնույթի հայանքներով ասելա ուր եք, դուրս եկեք, սաղիդ գյուլելու եմ։ Բառացի ցուցմունքներից եմ մեջբերում անում։ Ու 6 փամփուշտ կրակել է տարբեր ուղություններով։ Ես այս հարցը բազմիցս բարձրացրել եմ եւ նախաքննական մարմնում եւ դատարանում եւ դատախազության համար, որպեսզի պարզ լինի։ Մինչ օրս Վարամ Ավագյանի արարքին ինչի գնահատական տված չի իրավական։ Ես երբ որ իրավական վերլուծության եմ ենթարկում, հանգում եմ մեկ եզրահանգման։ Վարամ Ավագյանը ենթադրաբար իմ կարծիքով որպես իրավաբան կատարել էր արարք, որ կարող էր տեղավորվել քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի համապատասխան կետով շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով սպանության փորձ։ Եթե մենք ունենք ինքնաձիգ, շատ զինվորներ ու անկանոտ աճ ու ձախ կրակոցներ, մենք ունենք այդ հոդվածը, ռեալ ունենք այդ հոդվածը։ Ու դրանից հետևություն Վարամ Ավագյանը իրեն մարմնական վնասվածք է պատճառել աճ ուսային գոտու շրջանից։ Ես ես վարկածնել եմ առաջ քաշել։ Իրենց հարց եմ տալիս։
Արդյոք Վարամ Ավագյանն ուզում է ինքնասպան լինել, թե Վարամ Ավագյանը գիտակցելով իր կողմից կատարած արարքի հանրային վտանգավորությունը փորձում էր ինքն իրեն վնասել, դրանով իրեն զերծ պայելով քրեական պատասխանատվությունից։ Որովհետև համենայն դեպս ինձ հայտնի չի ինքնասպանության եղանակ, որ աճ ուսային գոտուց մարդ կփորձի իրեն ինքնասպանության գնալա, կամ գլուխ պետք է գլխին ուղղերիմ կարծիքով ինքնաձիգ է, կամ սրտի հատվածում աճ ուսային գոտի, ուղղակի այդտեղ մեկ այլ խնդիր կար, երբ որ աճ ձեռքը առաջ է բերում փողն ուղղելով իր վրա, ուսն արդեն ավարտվում է, ու զենքի փողը փաստացի ոչ թե ուսի վրա էր, այլ կրծքավանդակի վրա։ Ով կարող էր պատկերացնել, որ աճ ուսային գոտուց ինքն իրեն կարող էր սպանել։ Այսինքն ունենք մի քանի վարկած, որոնց նախաքննության մարմինը պարտավոր էր անդրադարձ կատարեր, մինչ իրավական գնահատական տալը։ Լավ կամ Վարամ Ավագյանը մինչ օրս որպես քրեական գործով տուժող է։ Զավեշտի հասնող վիճակ ունենք մենք։ Էլ եմ ասում, բազմիցս հայտարարել եմ, մենք շատ ենք ցավում։ Իրականում ցավում ենք Վարամ Ավագյանի մահվան համար, ցավում ենք ամեն հայ զինվորի կորուստի համար, որովհետև այսօր մեր բանակը ամեն մեկ զինվորի անհրաժեշտություն ունի, մենք գիտակցում ենք այդ։ Բայց երբ որ մենք նայում ենք մեկ այլ կողմից, երբ որ ինքնասպան եղած զինվորի հարազատներին հանդարտեցնելու կամ չգիտեմ հանրային հնչեղությունը դադարեցնելու, նվազեցնելու համար գնում են կարճ ճանապարհով 3 այլ զինվոր են պահում կալանքի տակ, չպատճառաբանված։ Գալիս է իրավիճակ, երբ ինքդ որպես իրավաբան իրավունքի վերլուծություն կատարելուց հիասթափվում ես իրավունքի այն ճյուղերից, որոնցով որ առաջնորդվում ես։ Ես դատարանում եւս հայտարարել եմ։ Մենք ունենք, ելի եմ հայտարարում, 3-րդ կուրսի իրավաբանականում սովորող ուսանողի համար խնդիր, որտեղ վրիպելու հնարավորություն տրված չի։ Պրիմիտիվ է ինքը շատ։ Իրավաբանները կհասկանան, ոչ իրավաբանները հնարավոր է դժվարության։ Մենք հանցակազմի գոյությունը հավաստիացնող, փաստարկող 4 տարեր ունենք։ Օբյեկտ, սուբյեկտ, օբյեկտիվ կողմ, սուբյեկտիվ կողմ։ Այս դեպքում մարդուն մեղադրել մի բանի մեջ, որում մարդը մեղք չունի, ու համենայնդեպս մարդու մեղքը ապացուցելու համար պետք է պրոֆեսիոնալ անձանց կողմից տրված եզրակացություն, դա հոգեբաններն ու հոգեբուժներն էին, ովքեր համալիր փորձաքննության արդյունքում պետք է տային եզրակացություն Վարամ Ավագյանի հետ մահու դատահոգեբուժական փորձաքննության ենթարկելուց հետո, որոնցով նոր միայն կարող էին ասել, որ կա արարքի ու հետևանքի միջև պատճառահետևանքային կապ։ Դրա գոյության պարագայում նոր մենք կունենայինք քրեական օրենսգրքի 359-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված արարքի գոյություն։ Քանի չունենք այդ, անգամ հիմնավոր կասկածի շեմը չէր կարող հաղթահարել իրենց առաջադրած մեղադրանքը, այդ հոդվածի առկայությունը, մի հատ էլ այդ հոդվածով անձին կալանավորել։ Ուրեմն կներեք նաև այդ կալանավորման այդ հիմնավոր կասկածն է, պայմանը, այսինքն հոդվածի առնչությունը դեպքին կամ կատարած արարքի որակման մասով։ Մենք ունենք մեկ այլ կողմ կալանքի հիմքը, ընդամենը մեկ հիմք է բերել ու փորձել դրանով փաստարկել հիմքի գոյությունն, ասում է, երբ որ ազատության մեջ մնա Վարամ Ավագյանը, կազդի նախաքննության, խոչընդոտի նախաքննությանը, Դավիթ Մովսիսյանը կներեք, Խոչընդոտի նախաքննության վրա ազդելով վկաների վրա։ Ուրեմն տեսեք, զավեշտի հարցնող հիմքը ու դրա հիմքի հիմնավորման համար բերված փաստական տվյալ։ Ցանկացած փաստական տվյալ պետք է հիմնավորի իրենց կողմից բերած հիմքը։ Որպես հիմքի հիմնավորում բերում են վկաների ցուցմունք զինծառայողներին, ովքեր Դավիթ Մովսիսյանին բնութագրում են որպես հեղինակավոր զինվոր։ Ինչ է ասել հեղինակավոր զինվոր։ Ես այս հարցը բազմիցս իրենց մոտ եմ բարձրացրել։ Որ հեղինակության մասին եք խոսում, հանցավոր հեղինակության։ Եթե հանցավոր հեղինակության մասին եք խոսում, վարկաբեկում եք մեր բանակը, մենք թույլ չենք տալի։ Եթե որպես հեղինակավոր զինվոր խոսում եք դրական իմաստով, բա հեղինակավոր բառը դրական բառ է։ Ու ո՞նց է պատճառաբանում, ասում է, լուծում էին զինվորների միջև եղած խնդիրները։ Բառի բուն իմաստով, այդ դեպքում հարց, այն սպան, ով պատասխանատու էր զինվորի խնդիրը լուծելու, արդյոք այսօր պատասխանատվության առաջ է կանգնած։ Լավ, որ խնդիրն էր լուծում, կամ արդյոք զինվորի խնդիր լուծել է, իրանից վատ բան էր բնորոշում, հա? Որ խնդիրն էր լուծում, չի փորձել որևէ ձև պարզաբանի։ Ու այդ զինվորը, ով ցուցմունք է տալիս, որ լուծում էր զինվորի խնդիրներն, ինքը հեղինակավոր զինվոր էր, ասում է, ես առերես ցուցմունք չեմ տա իր դեմ, զինվոր, ով հարցաքննվել է, իրանց համար իբրև թե նպաստավոր ցուցմունք տալուց փորձում է հակընդդեմ հարցման իրավունքը պաշտպանյալիս ոտնահարելով պատճառաբանություն բերի, որը նախաքննական մարմնի համար դառնում է հիմք։ Որն է պատճառաբանությունը։ Ասում է ցուցմունք չեմ տա առերես,
քանի որ իմ ցուցմունք տալը ինքը կօգտագործի իմ դեմ ու ինձ կպախարակի, բառի բուն իմաստով եմ ասում։ Մենք նախաքննական քրեական դատավարությունում ունենք կոնկրետ վկայի կողմից ցուցմունք տալու պարտականություն, որպես այդպեսին սահմանված, հա, որպեսզի վկան առերես հարցաքննությունից հրաժարվի, պետք է ունենա հիմք հիմնավորած, որ առերես հարցաքննությունը իր կյանքին կամ առողջությանը վտանգ կարա սպառնա։ Մենք չունենք, ունենք հեղինակազրկում ցուցմունք տալու համար։ Հեղինակազրկում ցուցմունք տալու համար որպես այդպիսին մոտեցում մենք ունենք մենակ հանցավոր ենթամշակույթում։ Բոլորս գիտենք, հանցավոր ենթամշակույթում ցուցմունք տված անձին ոնց են վերաբերվում ու համարում են հեղինակազրկված։ Այսինքն նախաքննական մարմինը մտածել է որպես հանցավոր ենթամշակույթ կրող անձ, ով ցուցմունք տալը դիտել է վկայի իրավունք որպես այս պարագայում, քանի որ ինքը կպախարակվեր։ Ու գոյություն չունեցող ապօրինի հիմնավորմամբ կալանքի հիմք է հիմնավորել։ Այս ամբողջը մենք բարձրացրել ենք ու ցավոք սրտի դատաքննություններն իրականացում են սանկցիայի երկարացում կամ բողոքարկումները դռնփակ դատական կարգով, որը որ սահմանված է քրեական դատավարությամբ։ Ամեն ողջամիտ մարդ, ով կշփվի են դատավորի հետ, ով կայացնում է որոշում, ու ով գոնե միմիկաներից, հա, ժեստերից կկարողանա հետևություն անել, շատ լավ հասկանում ես, որ այդ դատավորը շատ վատ վիճակի մեջ է։ Որտեղ պրոֆեսիոնալ առումով չեմ ուզում կասկածեմ դատավորների որակի վրա, մտածում եմ, որ պետք է տիրապետեն գոնե այն նորմերին, որոնց հետ առնչվում են, ինքը շատ լավ գիտի դատավորը, որ այս պարագայում, այս դեպքում չունենք այդ հոդված առհասարակ, չունենք կալանքի պայմանը, կալանքի հիմքը ու անձը շարունակաբար գտնվում է կալանքի տակ, ինքը պիտի կայացնի որոշում, որը որ իմ կարծիքով որպես իրավաբան ինքն էլ չի ընդունում։ Որովհետև ել եմ ասում, եթե երրորդ կուրսի ուսանողի խնդիր է, դատավորը չի կարող այդ խնդիրներում գոյություն ունեցող բացակա տեղերը չտեսնի։ Տեսնելով հանդերձ կայացնում է որոշում ամեն գնով Դավիթ Մովսիսյանին փայլով կալանքի տակ։ Դավիթը գտնվում է այժմ Շուշիի բերդում, հա։ Հա, Արցախի հանրապետության ոստիկանության քրեակատարողական վարչությունը, որը տեղակայնված է Շուշիում, իմիջիայլոց արտակարգ դրություն հայտարարելուց հետո ես չեմ կարողանում այցելել Արցախի հանրապետություն, քանի որ մուտքի արգելք է դրված, իսկ Արցախի հանրապետության պարետը որպես բացառություն փաստաբաններին չի ներառել, որ ինքնին խնդիր է, այսինքն պաշտպանության իրավունքի կոպտագույն խախտում է։ Ունենք մեկ այլ խախտում եւս, Դավիթ Մովսիսյանը ձերբակալվելուց ու կալանավորվելուց հետո 13 օր Մովսիսյանին թույլատրվել է եւ տեսակցել եւ հեռախոսազանգերի հնարավորություն է տրվել։ Փետրվարի 17-ին, չգիտես ինչ հիմքերով, քննիչը որոշում է, որ պետք է սահմանափակի Դավիթ Մովսիսյանին ինչպես տեսակցության, այնպես էլ հեռախոսազանգերի իրավունքը։ Մինչ օրս սպանել։ Մինչ օրս։ Ես միջնորդել եմ քննիչին բացելու, ներկայացրել եմ հիմնավորումներ, պայմանավորված նաև համավարակով, միջնորդությունս մերժել է քննիչը, բողոքել եմ դատախազին, բողոքը ներկայացրել եմ ապրիլի 13-ին։ Մինչ օրս որևէ պատասխան չունենք դատախազությունից։ Ես ձեր թույլտվությամբ մի իրավիճակի եմ ցանկանում անդրադառնամ, ըստ էության Դավիթ Մովսիսյանի հետ մինչ այս դեպքը տեղի ունենալը ժողովուրդ օրաթերթը հրապարակեց այդ մասին, որ հենց այդ նույն էլիտար զորամասի զինծառայողներից մեկի մորաքույրը դեռևս ամիսներ առաջ 2019 թվականի հոկտեմբեր ամսին Պաշտպանության նախարարության թեժգից էր ահազանգել եւ ասել էր, որ Արաքել Մովսիսյանի որդին նեղացնում է զինվորներին, խնդրում եմ ձեռնարկել, քանի արդյունքում չէին ձեռնարկել եւ ամիսներ անց տեղ ունեցավ այս դեպքը։ Այս դեպքի մասով եւս կցանկանամ անդրադառնալ, իսկապես եղել է նման դեպք, թե ոչ, որտեղ իմաստության այս երկու գործերը կծվել են, վերաբացեց գլխավոր դատախազը, կծեց, մենք նաեւ հրապարակեցինք այն մասին, որ զինվորի մորաքույրը իրավապաններն ասել է, այսինչ չեք անում, դեպքը անցել է, գնացել է, որևէ խնդիր չկա, դադարեցրեք ինձ կանչել հարցաքննության։ Ամեն ինչը շատ ճիշտ ներկայացրեցիք, ճիշտ ներկայացրեք նաեւ զինվորի մորաքրոջ դիրքորոշումը, համոզված եմ ձեր աղբյուրը չհրապարակելով դուք հստակ տեղեկություն ունեիք։ Ես էլ եմ համոզված դրանում, քանի որ գլխավոր դատախազը վերացրեց կարճման որոշումը, քրեական գործը միացրեցին մեկ վարույթում, սակայն միացման օրվանից մինչ օրս այդ քրեական գործով որևէ քննչական կամ դատավարական գործողություն չի կատարվել ամենայնպես, որի մասին մենք կարող ենք տեղեկություն ունենալ, առավել եւս Դավիթ Մովսիսյանին կալանավորելուց հետո մինչ օրս Դավիթ Մովսիսյան ներկայությամբ առհասարակ այդ քրեական գործերով եւ մեկ եւ մյուսով որևէ քննչական ու դատավարական գործողություն։ Դերևս այդ 2010 չեմ խոսել, որովհետեւ միացումից հետո օբյեկտիվ իրականության մեջ հնարավորություն չեմ ունեցել Դավիթ Մովսիսյանին տեսնելու։ Տեսեք, абսուրդի հասնող իրավիճակ ունենք, երբ պաշտպանին արգելված է
տեսակցել Դավիթ Մովսիսյանին։ Ես չեմ կարողանում գնալ Արցախի հանրապետություն, որպեսզի պաշտպանյալիս հետ տեսակցեմ։ Փաստացի մենք չունենք ոչ հեռախոսազանգ, ոչ որևէ մեկի կողմից տեսակցության հնարավորություն։ Քանի ամիս է, որ հարազատները եւ դուք որպես պաշտպան կապ չեք հաստատել Դավիթի հետ։ Ես 10 օր կլինի արդեն 10 օր հետո կլինի 2 ամիս, հարազատները համարյա 4 ամիս։ Որևէ տեղեկություն չունենք։ Հիմա այսօր ես սանկցիայի երկարացում տեղ ունեցավ էլի նույն տրամաբանությամբ, էլի նույն մանրամասներով, էլի նույն մանրամասների բացակայությամբ գրավ միջնորդեցինք մերժեց, բողոքարկել էի վերաքննիչ դատարան, ուրեմն հետաքրքիր զուգադիպություն ասեմ, թե չգիտեմ, իմիջայլոց վերաբերմունք Մարտի 26-ին ունեցանք կալանքի սանկցիայի երկարացումը, մարտի 30-ին ես բողոքը տարել եմ արձերը վերաքննիչ դատարան։ Մարտի 30-ից մինչ օրս մայիսի 15-ն ամիս ու կես նիստ դեռևս տրված չի։ Մենք 10 օրից, եթե ազատ չարձակեն, 10 օր հետո մենք կունենանք հավանաբար եւս մեկ երկարացում, իսկ նախորդ երկարացման բողոքը դեռ չի լսվել։ Այսինքն ունենք իրավիճակ, երբ իրավական առումով գործիքակազմ որպես այդպեսին էլ չունենք ռեալ իրացնելու, հա, բոլոր բողոքներն օգտագործում ենք, բոլոր մարմիններին, լավ պատկան մարմիններն ով լսում է, չի փորձում մի պա այդ վերարտադրել իր վրա, որտեվ երբ մենք ունենք դատական համակարգ, հանձինս այն դատավորների, ովքեր որոշումներ են կայացրել Դավիթ Մովսիսյանի առումով, իմ համար չպատճառաբանված ու մենք բողոքարկման բոլոր մեր իրավունքներն իրացնելուց հետո ներպետական միանշանակ բողոքարկելու ենք Եվրոդատարան, որտեղ արդեն մենք սպառում ենք այստեղ որևէ հույս ունենալու հնարավորությունը։ Այսինքն պատրաստվում եք Եվրոդատարան։ Միանշանակ ինչի մասով, պարոն Գևորգյան, իրավունքների խախտման կոնկրետ Դավիթ Մովսիսյանին այս պարագայում ապօրինի կալանքի տակ պահելու առումով, որտեղ մենք հիմա այլ խնդիր, որպես այդպեսին չենք կարող քննության առարկա դարձնել։ Ու ասեմ, այդ բողոքարկման հերթական մեր որ կատարում ենք վերաքննիչ բողոք, վճռաբեկ բողոք, մեկ նպատակ է այդ մտնում, սպառենք ներպետական դատական համակարգը, որ գնանք Եվրոդատարան, որևէ էլ դրական ակնկալիք չունեմ ներպետական դատական համակարգից, որովհետև ունենք իրականում իրավական խնդիրներ շատ ժամանակ, երբ որ վիճելի հարց է, երբ որ երկու իրավաբան կարող են ունենալ այլ կարծիքներ, բայց Դավիթ Մովսիսյանի պարագայում ինքը շատ պրիմիտիվ է, որ իրավական խնդիր կարողանա կոչվի։ Ինքը այնքան պրիմիտիվ է, որ ամեն իրեն հարգող իրավաբան շատ լավ հասկանում է այդտեղ գոյություն ունեցող խնդիրը եւ հանցակազմի բացակայությունը։